Փառք Հիսուսին, շատ ուրախ եմ, որ այսօր ձեր մեջ եմ, ձեզ հետ եմ։ Շնորհակալություն այդ խոսքերի համար, փառք Աստծո, որ Աստված երևի էշի գանգը, որ Սամսոնը վերցրեց եւ օգտագործեց, մարդուց ավելի լավ կար Աստված օգտագործի բնականաբար, բայց մեզ համար պատիվ ա լինել գործի Տիրոջ ձեռքերի մեջ։ Եվ մեր մեջ բարի բան չկա, ինչն էլ որ կա Տիրոջից է ամեն։ Բայց երբ որ Սարո եղբայրը ասում էր, որ այդ ժամանակաշրջանում շատ մեծ օգնություն ա եղել այդ կասետները, այդ երգերը, ես մի բան հիշեցի իմ կյանքից, երբ որ այդ ամեն դժվարություններով անցնելիս լացում էինք, ողբում էինք, երգեր էինք գրում ու մի հարց անընդհատ Տիրոջից հարցնում ենք, Տեր խի, ինչի համար պիտի սենց դժվար, սենց պիտի լինի, սենց լինի, բայց հիմա արդեն հասկանում եմ, հիմա արդեն ամաչում եմ այդ հարցերի համար, ինչա որ տվել եմ Տիրոջը, որովհետև ամեն մեր կյանքի մեջ ամեն մի իրավիճակ, ամեն մի դժվարություն իր իմաստն է ունեցել։ Ես հիշում եմ, որ մի հատ շրջան կար, որ անկեղծ կյանքը իմաստ չուներ ինձ համար, եւ ես պարզապես ասում էի, Տեր լինեի մի հատ թռչուն ուղղակի թևեր առնեի, թռնեի, հեռու տեղ գնայի, ոչ մեկ մարդու երես չտեսնեի, գիտեք, եւ շարունակվում էր այսպես մի իրավիճակ էր շարունակում, դե սա իհարկե շատ տարիներ առաջվա պատմություն է, եւ հետո կար ժամանակ հետո հրավիրեցին ավետարանչությունների, եւ այդ ավետարանչությունների ժամանակ մենք պետքա երիտասարդ տղա, այս երիտասարդները, որ այստեղ նվագում էին, իրանց տարիքի մոտարապես 20 տարեկան այդպես պետքա կանգնեինք բարձրահարկ շենքերի մեջտեղը եւ սկսեինք երգել։ Դե երիտասարդ տղաները կհասկանան ինչի մասին է սա խոսքը, որովհետեւ սա իրանից ենթադրում է, որ ինչ որ մեկը պետքա հայհոյի, ինչ որ մեկը պետքա ձեռ առնի, ինչ որ մեկը պետքա անիմաստ բան խոսակո հասեին, իսկ դու երիտասարդ լինելով պետքա ատամների տարանկը սերմես եւ չպատասխանես, ձայն չանես, որովհետեւ սա Տիրոջանուն ես դու փառավորում, ամեն։ Եվ ես այդ ավետարանչությունների ժամանակ հասկացա, որ այդ դժվարությունները ինչքան են փոխել ինձ, որ ես կարողացել եմ այդ շենքերի առաջ, հիմա կարող է այստեղ ցանկացած ծառայողի համար դա հեշտ բան է, բայց ինձ համար հեշտ չի եղել դա։ Ես շատ հպարտ, չգիտեմ, օզեր տնկած անձնավորություն եմ եղել, ինձ համար դա հեշտ չի եղել, բայց այդ փորձությունները, որոնցով որ ես անցել եմ եւ որոնց ընթացքում որ շատ երգեր եւ այդ երգերից մեկը այդ ընթացքում գրված, դա այդ ընթացքում ա եղել այդ դժվարությունները, այդ փորձությունները ուրիշ մարդ են սարքել։ Գիտեք, մեր կյանքի մեջ երբեմն որ դժվարություն է լինում, դրա իմաստը նա չէ, որ Աստված մեզի խեղճ բայի, խղճուկ կյանքով ապրենք, մեզի անընդհատ ճնշած բայ։ Դրա իմաստը սա է, որ մեզ Աստված ուզում է սարքի իր սրտի համեմատությամբ, որպեսզի իր փառքը մենք կարողանանք կրենք, ամեն։ Փառք Աստծո, այստեղից յուրաքանչյուրի, գիտես, երբեմն կարգ ու կանոնի ծառայողը շատ չի երևում, կամ երբեմն մեր հակասության կենտրոնում առաջանում, ամեն բան արգելում, ասում են, դե սպանեցիր էլի, ինչ ուզում ենք անենք չի թողում, բայց երբեմն այդ կարգ ու կանոնի ծառայողը մի հատ ժպիտը, մի հատ բարի վերաբերմունք այնքան բան է փոխում քո կյանքի մեջ, որ եթե դու որ եկել ես հավաքույթի եւ Կեսից պետք է թողնեիր դուրս գայր այդ կարգ ու կանոնի ծառայողի մի հատ ժպիտը ստիպում է քեզ, որ դու նստես, մի քիչ բացվում է ոնց որ սիրտը, մի քիչ հալվում է, մի տեսակ լավ ես զգում քեզ, այդ վատ ճնշող տրամադրությունը վրիցը հեռանում է, եւ դու որոշում ես, չէ, պաշտամունքի մինչեւ վերջ պետք է նստեմ։ Մինչեւ վերջ նստում ես, հանկարծ կոչ ես լսում, որ ով է ուզում իր սիրտը ազդի Քրիստոսին, սիրտը հազվում ես եւ փրկում ես։ Այս սա քարոզիչի չէր, սա ընդամենը մի հատ կարգ ու կանոնի ծառայողի բարի շփիթից էր։ Դրա համար Աստծո մարմնի մեջ ամեն մեկս ունենք մեր գործառույթը, որոշներս շատ երևում են, բայց իրականում այտենց էլ չի, որ մենք գիտես ովքեր ենք, չէ, ընդամենը մեր հետևում կարող է մի հատ խեղճ ու կրակ տատիկ աղոթում,
բայց մենք ենք երևում են տատիկյանը երբեք չենք լսում։ Մեր եղբայրներից մեկը պատմում է, ասում է հենց մեծ եկեղեցի է, գիտեք մոտ քանի հազարանոց եկեղեցի է, այդ եղբայրը պատմում ասում է գալիս կանգնում է եկեղեցում քարոզելու, մի հատ տատիկ գալիս էր այստեղ կանգնում ասում էր ով ես քեզ համար աղոթել եմ այսօր։ Ասում եմ Տերը օրհնի։ Թողնում գնում նստում էր իր տեղը եւ ես սկսում էի քարոզել։ Ամեն անգամ, ամեն կիրակի, ամեն քարոզելուց առաջ մեկ էլ գալիս էր, բոլորը գիտեին, որ այդ տատիկը գալու է առաջ եւ ինչ որ բոլորը անգին քիչ մնա սա եկեղեցին է տանիր ասել, ով ես այսօր քեզ համար աղոթել եմ։ Ինքը գիտեր իր համար դա սովորությունա մի հատ ստանդարտ է դարձել, որ պետք է հա դե տատիկա է գալիս ասում, թող գա ասի գնա նստի։ Օրը եկա բարին էլ հետո այդ տատիկը ննջեց իտեր, տարան եկեղեցով ասում է թաղեցինք, լավ թաղում արեցինք եւ հաջորդիվ մեր սովորական հավաքույթները սկսեցինք եւ ասում է կանգնած եմ ես եւ քարոզում եմ, խոսում եմ, խոսքերս բարձրանում է մինչեւ առաստաղ գնում այն վրա։ Խոսում եմ, մտածում եմ, Տեր Աստված ինչ է կատարվում։ Եվ ես հիշում եմ ասում եմ, եւ կանգնեցնում եմ քարոզել ասում եմ, խնդրում եմ սիրելի քույր եղբայրներ, կա մեկը, որ ինձ համար հիմա կուզենա մի հատ աղոթք անի։ Մի քանի ձեռքեր բնականաբար բարձրանում են, ասում եմ, խնդրում եմ ինձ համար աղոթք արեք։ Մի քանի հոգի աղոթում են, օրհնում են հովիվին եւ ինքը սկսում է քարոզել, որ հասկանում է, որ սայլը տեղից շարժվեց եւ սկսում է քարոզել, օծություն է գալիս, հա։ Եվ ասում է, ես հասկացա մի բան, որ ընդհանրապես այդ տատիկի աղոթքը ինձ զորացնում էր, որպես ես քարոզանամ։ Եվ դու կարող ես տեղը նստած մտածում ես, որ հա դա ինչ գործն է։ Քարոզում է, թող հելի քարոզի։ Գիտես, այստեղ կանգնած ես հավատում եմ, որ հենց մարդ եկավ կանգնավ այստեղ, Աստված օծում է։ Եվ Աստված պատահական մարդկանց չի թողնում, որ գան կանգնեն այստեղ, որովհետև այս վայրը սուրբ վայր է, ծառայության վայր է, եւ այստեղ կանգնողը պետք է կրի Տեր Հիսուս Քրիստոսին եւ ներկայացնի մարդկանց։ Բայց նաեւ հավատում եմ, որ ձեր տեղում նստած ինչ-որ մեկը պետք է աղոթի այստեղ կանգնածի համար, որովհետև սա փոխկապակցված բան է։ Ամեն, դու աղոթում ես, այստեղից ավելի ուժեղացությունը դեպի քեզ է գալիս, ամեն։ Գիտես, ես մի անգամ մի հատ քարոզի ժամանակ սրտից դրվեց, պարզապես կնոջս հետ նստած էինք քարոզի, ես սրտից մեջ դրվեց աղոթեցի քարոզի ժամանակ, Տեր քո հզոր կրակը թող իր միջոցով գա։ Եվ հավաքույթի վերջում կնոջս ասում եմ, «Ո՞ր տեսա, ինչ հզոր էր»։ Զարմացած նայում է, ինձ ասում է, «Սովորական էր էլի»։ Ինչ է հզոր։ Ու ես մի բան հասկացա, երբ որ դու օշում ես շատ ես քավում։ Եթե շատ ես ցանում, շատ ես քավում, գիտես, ամեն։ Եվ սա շատ կարևոր պրինցիպ է։ Եվ մի բան ես ուզում եմ վերջնական տանեմ ձեզ մի բանի, որ մեր խողովակները միացնենք երկնքի գետից, ամեն։ Մեր սպասելիքները միացնենք Սուրբ Հոգուց, ամեն։ Եվ եթե ուզում ես, որ այստեղ բենի հիմը, ով ուզում է լինի այստեղ կանգնած, եթե դու սրտանց չաղոթես, օժնես, ասես, Տեր Հիսուս քեզանից սպասում եմ օրհնություններից, սպասում եմ քո խոսքից, այստեղից այդ օրհնությունը չի հասնի քեզ։ Կարող է ինչ-որ մեկին հասնի, բայց քեզ չի հասնի։ Դու պետք է աղոթես, դու պետք է օրհնես, ամեն, դու պետք է բացես երկինքը։ Գիտես, մի անգամ նույն եկեղեցում գնացինք, չգիտեմ, մեծ դժվարություններ հաղթահարելուց հետո գնացինք, հասանք եկեղեցի, տեսնեմ մի հատ քույրիկա քարոզելու, որի քարոզը որ ոչ մի ձև չեմ կարող լսեմ։ Ոչ մի ձև չեմ կարող կենտրոնանալ, ասենց ասեմ։ Սենց հիրաստատված ասի դե լավ էլի։ Ու որ աղոթում ես Սուրբ Հոգին հպվեց եւ ես սկսեցի աղոթել, Տեր, իմ սպասելիքը մարդուց չի այլ քեզանից է, Տեր։ Ես խնդրում եմ այսօրվա ինձ սնունդը տաս ինձ, Տեր։ Ինչպես հայր մեր աղոթքն է, իմ այսօրվա հացը, այսօր ես քեզանից սպասում եմ, Տեր։ Եվ այս քուրը անեց հզոր հայտնություն տվեց։ Այդ քարոզը քարոզել էր բերիին, այդ քարոզը քարոզել էր 40 հոգի հզոր քարոզիչներ, անենց հզոր հայտնություն տվեց այս քույրը այդ քարոզի ժամանակ, որ ես ապշած էի մնացել։ Այդ տեսանկյունից ոչ մի քարոզիչ չէր քարոզել այդ խոսքը։ Եվ անենց հզոր խոսք ստացա, որ
Դրա համար այսօր եկեք ասենք Տեր, իմ ակունքները քեզանից են։ Կարող ես ասել Տեր, իմ ակունքները քեզանից են։ Տեր, դու ես իմ ակունքը։ Տեր, իմ սպասելիքները քեզանից են։ Երկինքը բաց եւ քո փառավոր ներկայությունը թող գա այս վայրի մեջ, հայր Հիսուսի անունով։ Այս մարդիկ քո թանկագին դուստրերը եւ ուստրերը, որոնք որ քեզանից սպասում են, իրանցից ոչ պակաս ես եմ սպասում քեզանից, սիրելի Աստված։ Քո փառավոր ներկայությունը, Տեր, քո փառավոր օրհնությունը թող թափվի այս վայրի մեջ եւ քո ներկայությունը կատարի բժշկություններ, ազատագրումներ, օրհնություններ, հաստվածներ, հզոր հայտնություններ, գիտության խոսք, մարգարեություն, Տեր, եւ հզոր հռչակումներ Հիսուսի անունով մեր ակունքները քեզանում են, Տեր։ Մեր սպասելիքները քեզանից են, Տեր, եւ պատվական անունը բարձրանա, փառավորվի, որին միայն դու արժանի ես ըսկանջելի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Հալելույա։ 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 Գիտեք, երբեմն ինձ ասում են երգիչ, բայց ես դրա հետ համաձայն չեմ։ Որովհետև ինձ մոտ դիսկոմֆորտ է, երբ որ ես կանգնում եմ երգում, մարդիկ նայում են։ Անկեղծ եմ ասում։ Դա ինձ համար խորտ է, ես չեմ ասում դա։ Այ ուրիշ բան, երբ որ ես կանգնում եմ երգում, բոլորից հետ երգում են ինձանից բարձր։ Այսա ուրիշ ասա։ Հիմա խնդրում եմ ինձ խոստացեք, որ ինձ էլ բարձր կերգեք եւ կօրհնեք Աստծուն։ Ամեն, հալելույա։ Հալելույա։
Հալելույա։ Եկեք օրհնենք Աստծուն։ Տերը փրկել է ինձ, հալելույա, հալելույա, նա ազատել է ինձ, հալելույա, հալելույա, չոս բոլորը ինձ, վախեն ու հոսով, Moskva love, Rússland love,
Եվ սա պատահական չի, սա երկնքից է գալիս։ Գիտես, Տերն ասում է, որտեղ մեկ եւ ավելին հավաքվում են իմ անունով ես, ես այնտեղ ներկա եմ։ Եվ նրա ներկայության մեջ կարելի ասել այո, մեռած է մահը։ Մեղքը մեռած է, անհրապույր է մեղքը, որովհետեւ սա նրա ներկայության վայրն է։ Հալելույա։ Ինչպես կարելի է բաց թողել։ Սա ինչպես կարելի է բաց թողել, ամեն։ Դուրս ես գալիս, մտել ենք Մոսկվա, մեկին բան ես հարցնում, նենց են պատասխանում, զարմացած նայում ենք իրար, չկա, իսկապես չեք տեսել ես բան, միան բան ես հարցնում, շատ դժկամության, նույնիսկ որ դա իր աշխատանքն է, պետք է ինքը կատարի, չկա ես բան, բայց գալիս ես եկեղեցի ամեն ինչ իսկական է, հանդեստանում ես, մի կտոր երկինք, ամեն, մի կտոր երկինք երկրի վրա, հալելույա։ Շարունակենք երկրպագել երևի, ես չգիտեմ Սուրբ Հոգին ինչպես տանի, թող տանի, ես, ահա ես։ Մեր սիրել Աստված, առանց քեզ կյանքի փուչը զրո է, սուտ է վերը,
Տերահատել, մենք ուզում ենք քո ներկայության մեջ հայրենք ես Տեր, հալելույա։ Ինչ ամաստ է, կյանքը առանց քեզ, դառն է դատարկ է առանց քեզ, շուրջը խավար է, գոշ ու ամբուն, երբ ես հեռու եմ քեզանից, երկինքս ամպամած է, աչքերս միշտ լացած է, կյանքը բարի չէ, ինձ առանց քեզ, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ուզում կյանք առանց քեզ, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ուզում կյանք առանց քեզ, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, իմ ապահել, իմ զորություն, իմ ամրոց, Տեր Հիսուս Քրիստոս, երկրպագում եմ քեզ Տեր, պաշտում եմ քեզ, բարձրացնում եմ քո թանկարին անունը, շնորհակալ եմ քո հայրական գրքի համար, որ հնարավորություն ունենք գալու, փառվելու քեզ Տեր, վայելելու քեզ, երկրպագում եմ քեզ Տեր, հալելույա։ Ինչ ապահով եմ ես քո հերքում, քո հայրականում տակ գրքում, կյանքը բարուն է, մեր ոսկե շունչ, սեր ու հրճվանք է ինձ փայլող, ամեն ինչ հեշտ ու հարթ է, երկինքս աննախարդ է, կյանքը ժպտում է ինձ վարգույներով, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ուզում կյանք առանց քեզ, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ուզում կյանք առանց քեզ, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, իմ ապահել, իմ զորություն, իմ ամրոց, իմ Տեր Հիսուս Քրիստոս, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ուզում կյանք առանց քեզ, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, չեմ ապրի ես առանց քեզ, չեմ ուզում կյանք առանց քեզ, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, իմ կյանք, իմ հույս, իմ սեր, երկրպագում եմ քեզ Տեր, երկրպագում եմ քեզ Տեր, հալելույա, փառք ու բառ քեզ Տեր, հալելույա,
Շարունակենք մի քանի երգել, ամեն։ Հալելույա։ Ճանապարհ ամեն մարդու համար դրված, կամին է պատակամ է մարդուն որոշված, դա կոչում է ու իր գանչն է և գրնքում գրված, հրեշտակները ուսանում են այդ գրերը մեր, որ իրականացնեն գրվածքը կյանքերում է մեր, որ լինի սրտերում մեր, ույս ավակ ու սեր, ճանապարհս մեր շիտնան է, լուսավոր է ու խաղան է, ես ուրախ եմ և չեմ Շունչ բոլոր է վախ է ու ոսոխի բաց երախ է մեր մի փոթորի Ես մեստեն այնպես գիտեմ, ես մի կատի չեմ կասկացում, ես մի մարգան է իմ կողքին Եվ վերջում ինքն է հենց վաստելու ինձ պսակը ձրքին Ասասնում եմ ինձ ձրքերում Ում եմ կեզ, ընդունում դրգարությունս կեզ այնում ամբեր Դու իմ դարն ես, աստատություն ես, ոչ ոք եմ առած կեզ Դերու ոնանում ես իմ ես իմ կյանքում Տալիս ես իմ աստյանքիս ու նշանակություն Դու իմ շարն ես, ու պատշարն ես Ճանապարհս մեր շիտնան է, լուսավոր է ու խաղաղ է, ես ուրախ եմ և չամնի Մեր հետ շունչ բոլորը վախ է, ու ոսոխի բաց երախ է մեր մի փոթորի Ես մեստեն այնպես գիտեմ, ես մի կարտին չեմ կասկացում, ես իմ արգան է իմ կողքին Կնքում ինքն է հենց սպասելու ինձ Դեր և գրվալում ենք ես, դեր շնորհակալ ենք Տեր Մենք պաշտում ենք քո քանդակները Տեր, հալելույա Ճանապարհս մեր շնորհ, լուսավոր է ու խաղաղ Ես ուրախ եմ և չամնի Մեր հետ շունչ բոլորը վախ է ու ոսոխի բաց երախ է մեր մի փոթորի Այս մեստեն այնպես գիտեմ, ես մի կրատի չեմ կասկացում Ես իմ արգան է իմ կողքին Երկնքում ինքն է հենց սպասելու ինձ պսակը ձրքին Պատկերացնում եք ինչ մեծ երանություն է ամեն Ճանապարհս մեր շիտնան է, լուսավոր է ու խաղաղ է Ես ուրախ եմ և չամնի Մեր հետ շունչ բոլորը վախ է ու ոսոխի բաց երախ է մեր մի փոթորի Այս մեստեն այնպես գիտեմ, ես մի կարտի չեմ կասկացում Ես իմ արգան է իմ կողքին Եվ վերջում ինքն է հենց սպասելու ինձ Պսակը ձրքին Հալելույա Հալելույա Մի թանկ ներկայություն, մի քաղցր օծություն, կարող մի զորություն, գերով մի ջերմություն, հապվի թող հոգում, գործի նորոգություն, բերի
հոգուս մեջ լույս սերուխ հարայություն դուր ներկայություն է Հիսուս Եկեք միասին ասենք դուր ներկայություն է Տեր Դուր ներկայություն է Ուզեմ մի խոսք հռչակես ու նստես Տիրոջ ներկայության մեջ ասալ իմ ակունքները քեզանում են Տեր։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Հալելույա։
Ուզեմ շատ թեթևակի իհարկե ես չգիտեմ երևի քիչ ժամանակ արդեն ունենք մի թեթև խոսքով կուզեմ կիսվեմ, որովհետև իսկապես ակտուալ խոսք է սա, կոչվում է ինֆորմացիա։ Գիտեք, օրինակ ես ինչքան շփվել եմ շատ մարդկանց հետ, շատ երկրների մարդկանց հետ ավելի շուտ ենթադրենք Հայաստան, Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա թեկուզ, բայց տարբեր են մարդկանց բնավորությունները։ Տեսնում ես, որ ենթադրենք Եվրոպայում մարդիկ մի քիչ ուրիշ են։ Ռուսաստանում ուրիշ են, Հայաստանում մեկ այլ կարգի են մարդիկ։ Եվ հասկանում ես, որ այն ինֆորմացիան, որ կա, դա մարդկանց փոխում է։ Պատկերացրեք, Աֆղանստանում մի քանի երիտասարդներ պատի տակ նստած բան են ծխում, այդ կանաչ, չգիտեմ ինչ են, մարիխուանա են ծխում, ուրախանում են ու մեկը մյուսին ասում է, լավ, լսի ինչ լավ է, որ մենք ենթադրենք Նյու Յորքում չենք ծնվել, էլի, պատկերացնում ես մենք Նյու Յորքում ծնվենք, են մյուսն ասում է, հա, աղբեր, ես մի քիչ իմ երևակայության եմ զոր տալիս, էլի, ասում է, հա, աղբեր, ինչ լավ է Նյու Յորքում չեք ծնվել, Աֆղանստանի հետ, բանի հետ, գոմիկովը նստած, սենց անաշան ծխում, ասում է, ինչ լավ է, Աֆղանստանում չենք ծնվել, մյուսն ասում է, բայց խի, ասում է, ոնց, անգլերեն չգիտեինք, հասկանում ես, այսինքն սրա մեջ մի քիչ իրականություն կա, այսինքն իրանք չեն պատկերացնում, որ եթե բան Նյու Յորքում ծնված լինեին, անգլերեն կիմանային, էլի։ Կամ գիտեք, ու ընդհանրապես մարդը, ինչի համար ես սկզբից ասացի, որ Եվրոպայում ուրիշ են, Հայաստանում ուրիշ, Ռուսաստանում, նույնիսկ Ռուսաստանի կենտրոնական Ռուսաստանում, Սոչի, Կրասնոդար, Ռոստով, այդ շրջանի ժողովուրդը ավելի ուրիշ են, քան թե օրինակ Սիբիրում։ Սիբիրում ժողովուրդը շատ ուրիշ է, ինձ համար շատ ավելի լավ, շատ ավելի համեստ, խոնար, գիտեք, երեք բան կա, որ մարդուն փոխում է, մարդը նա է ինչ երաժշտություն, որ ինքը լսում է, մարդը նա է ինչ գրքեր, որ ինքը կարդում է, և մարդը նա է ինչպիսի մարդկանց հետ, որ ինքը շփվում է, մարդը ինքը դառնում է մարդ, այդպիսին, ինչ երաժշտություն ինքը լսում է, ինչ գրքեր ինքը կարդում է, ինչ մարդկանց հետ ինքը շփվում է։ Մարդը դա է ինքն է։ Այսինքն տեսեք, բանի այդ Աֆղանստանի, չգիտեմ, այդ կողմի ժողովրդի միջին արևելքի ժողովուրդը, իրանք վատ ժողովուրդ չեն։ Բայց աչքերները բացում են, իրանք քարոզվում է, որ գյավուրներին պետքա սպանել, անհավատներն ովքեր մուսուլման չեն պետքա սպանել, իրանք են մտածում են, այո, դրանց պետքա սպանել։ Եվ մեծանում դառնում է տերորիստ։ Բայց օրինակ ես Գերմանիայում թուրքերի եմ տեսել, հեչել նման չեն այդ ծառից ծառ թռնող այդ վիճակների։ Լավ, քաղաքակիրթ, շատ բարեկամփույր, տարբեր են։ Ինչի համար, որովհետև Գերմանիայում են ծնվել կամ թեկուզ գոնե Գերմանիայում երկար տարիներ ապրել են, այդ մշակույթը, այդ կուլտուրան, այդ երաժշտությունը, այդ գրքերը ազդած են իրանց վրա եւ իրանք լրիվ ուրիշ ձև են դարձել, ուրիշ ձևի մարդիկ են դարձել ամեն։ Այսինքն ինֆորմացիա շատ կա մեր շուրջը եւ մենք նայենք ինչ ինֆորմացիա որ մենք ստանում ենք դրսից։ Սա շատ կարեւոր է։ Երբեմն մենք մեզ հարց տալիս ենք, չէ՞, խարա դխի եմ ես ասենց էլի։ Այս դեպի նրանից է, որ ինչ ինֆորմացիա որ մենք մեզ եկել է, նույնիսկ երբեմն նույն քաղաքի, նույն գյուղի մեջ ապրող մարդիկ տարբեր են լինում, ինչի համար, որովհետև այն մեկը իր ընտանիքի մեջ ուրիշ ինֆորմացիա է լսում, այն մյուսը իր ընտանիքի մեջ ուրիշ ինֆորմացիա է ստանում, այն մեկը ասում է տղես պետք է մորթես, սպանես, գողնաս, լավ տղեն ասենց է, այն մյուսն ասում է պետք է հարգես, պետք է սովորես, պետք է կարդաս, լավ մարդ դառնաս։ Սա շատ կարևոր է։ Մեր շուրջը մենք ապրում ենք ինֆորմացիոն աշխարհի մեջ։ Եթե մի քանի տասնյակ տարիներ առաջ ինֆորմացիան շատ չէր, բայց հատկապես շատ վտանգավոր շրջանում ենք ապրում հիմա,
որ ամեն ինչը ինֆորմացիայի հիման վրա է հիմնված։ Գիտես, մի քանի օր առաջ եկեղեցի էինք ուզում գնայինք, այդ վայրից այդ եկեղեցի ճանապարհը չգիտեինք։ Ընդամենը մի հատ ինֆորմացիա էր, պետք որ այս քարտեզի վրա նշեինք ոդքի ճանապարհ։ Ինքը ուներ այդ հնարավորությունը, մենք չգիտեինք։ Մեքենային ճանապարհով տանում էր լրիվ ուրիշ տեղ, դրա համար չէինք կարող գնալ։ Ընդամենը այդ ինֆորմացիան ունեինք եւ ամեն բան հարթ ու հանգիստ գնալու էր։ Ամեն ինֆորմացիան ընդհանրապես 3 տեսակի է լինում ինֆորմացիան։ Առաջինը որ ինֆորմացիան դա իսկական ինֆորմացիան է։ Իսկական ինֆորմացիա։ Այդ իսկական ինֆորմացիան հիմնականում ես չեմ խոսում հավատացյալների մասին, ես չեմ խոսում քրիստոնյաների մասին, ես խոսում եմ գլոբալ ինֆորմացիայի մասին, վերջում արդեն կանդրադառնամ քրիստոնեական ինֆորմացիային։ Ինֆորմացիան լինում է 3 տեսակ, առաջին տեսակը սա է, որ գիտեն այդ ինֆորմացիան իսկական ինֆորմացիան է եղել, իսկական ինֆորմացիա, որը որ գիտեն, ասենց ասած, ընտրյալ ճակերտների մեջ ընտրյալ մարդիկ գիտեն ընդամենը, մատների վրա հաշված մարդիկ գիտեն, այդ իսկական ինֆորմացիա։ Երկրորդ տեսակի ինֆորմացիան դա ժամանցային ինֆորմացիա է, որ աղբ է ինքը իրականում, ժամանցային։ Օրինակ չեք տեսել, չեք նկատել, որ վերջին շրջանում այս ժամանցային շոու ծրագրերը, կոմեդիկ ծրագրերը շատացել են մի այլ կարգի ու հետաքրքիրն է, որ այդ կոմեդիաները, ֆիլմերը, այդ կոմեդիկ այդ հաղորդումները, այդ ժամանցային կուխնյայի հաղորդում կա, չգիտես ինչեր կա, այնքան են շատացել, որ դու նստած լսում ես ու բթացած սենց մարդիկ լսում են, որ մտնում, օրինակ բանը Հայաստանում մի ծրագիր կա, մամա եփած, թե ինչ ուղղակի մարդիկ եկած ժամանակ, անկապ ժամանակ է վատնում ու ես մի 20 րոպե նստած նայում եմ, մի բան չկա, որպեսզի ես վերցնեմ այդտեղից, մի օգտակար բան չկա, որպեսզի ես հասկանամ։ Բայց ռեցիկային հաղորդումը մարդիկ բոլորը նայում են։ Բայց էսի իսկականի հետ կարելի ասել կապ չունի, ժամանցային է, ուղղակի դու քո ժամանակը վատնում ես, սպանում ես քո ժամանակը, ժամանակ ես անցկացնում։ Եվ ոնց որ այդ քո կյանքը այնքան Արտուր Մեսչյանն էր ասում, չէ, ասում են կյանքը կարճ է, բայց մարդիկ շարան պատերի տակ կանգնած ձանձրանում են։ Հիմա սա է մի հատ պատերի տակ կանգնած մի հատ վիճակ է, էլի մարդիկ ուղղակի նստած իրար ժամանակը կսպանում են ասած։ Գնում է, բայց երրորդ տեսակի ինֆորմացիա կա, որ սա շատ ավելի վատն է, նույնիսկ այս ինֆորմացիայից շատ ավելի վատ է եւ այս սա բանն է մանիպուլյացիոն ինֆորմացիան է ու սա շատ վտանգավոր է սա հիմնականում լինում է նորություններում թերթերում այս ինֆորմացիան շատ վտանգավոր է այս ինֆորմացիան որոշ մարդկանց ինքան օգուտ է տվել օրինակ երբ որ Անգլիան ու Ֆրանսիան կռիվ էին անում ես մի պատմություն հիշում եմ ուրեմն Նապոլեոնը արդեն պարտվում էր Ռոթշիլդները, եթե չեմ սխալվում, իրանց մարդիկ ունեին, ինֆորմացիոն իրանց մարդիկ ունեին ընդեղ, ու մենք էլ լսեցին, որ Անգլիան արդեն հաղթել է։ Իրանց անմիջապես այդ լուրը եկավ, գիտես ինչ արեցին, լուր տարածեցին, որ Անգլիան պարտվում է, հեսա բան, Նապոլեոնը մտնում է, Անգլիա է մտնում, ջախջախում է, սա ու բանկերի, չգիտեմ ինչ զավոդների ակցիաներ գոյություն ունեն, չէ, այդ ակցիաների արժեքը կտրուկ իջնում է, բոլորը սկսում են այս շան գներով իրանց ակցիաները վաճառել, ես սաղ ակցիաները առնում են, մեկ էլ իսկական ինֆորմացիան գալիս հասնում է Անգլիա, որ ինչ Նապոլեոնի հաղթել, Նապոլեոնը ջախջախվել պարտություն է կրել, Անգլիան հաղթել է, բայց արդյունքում արդեն բոլոր ակցիաները իրանց ձեռքի տակ էր։ Հասկանում եք։ Շատ կարևոր է իմանալ, որ ինֆորմացիան շատ կարևոր է իմանալ, որ մարդկանց իսկապես ինֆորմացիայի միջոցով մանիպուլյացիա են ենթարկվում։ Գիտեք, ժամանակ կար, որ ես ահավոր տանել չէի կարող, երբ որ նեղ փաչեկով շալվար էին հագնում տղաները, ոնց որ իրեն ռետուս հակացեղն են, նայում ասում էին սա ինչ է։ Եկա
անկեղծ ասած արտասահմանում էի մի հատ ընկերներիցս մեկը ասեց այս շալվար վերցրու, ասեց դու կարծում ես ինչ որ ժամանակ կա որ այդ շալվարը ես պետք է հագնեմ, ասեց դե հիմա թանկ չի վերցրու, լավ ֆիրմա է, ասի լավ, վերցրեցի, գիտես շատ չի անցել, մի քանի տարի անցել եւ այդ շալվարը իմ ամենաշտիրած շալվարն էր դառել, հասկանում ես, ինֆորմացիան փոխեց. Ես երբեք չեմ պատկերացրել, որ այդ շալվարը ես սկսեմ, բայց սիրում եմ։ Բայց դրա հետ միասին շալվարներ կա, որոնք որ լայն են առաջվա, որ մի 10 տարի առաջ հագնում են, մի այլ կարգի դիսկոմֆորտ արդեն։ Ու ես հետ եմ նայում, խոսքը իմ շալվարին հագնելու մասին չի, խոսքը սա է, որ ինչքան հեշտությամբ ես իմ կյանքի մեջ տեսնում եմ, որ ինչքան հեշտությամբ ճաշակ կա ձևավորվում, ես չգիտեմ ով։ Հեռուստատեսությունը թերթերը շատ հեշտությամբ մեր մոտ ճաշակ են ձևավորում, հասկանում եք։ Շատ վտանգավոր մի բան կա, ուրեմն երբ որ մի բանի մասին խոսում ենք, ինքը աբսուրդ է։ Ենթադրենք, օրինակ միասեռական ընտանիքների մասին խոսում են աբսուրդ, բարես բուն իմաստով, բայց հատուկ տեխնոլոգիա կա մշակած։ Կոչվում է Օվերտոնի պատուհան։ Ինչ են արել։ 5-ը փուլից է բաղկացած սա։ Առաջի փուլը սա է, որ խոսվում է սրա մասին ու սա աբսուրդի բան է, թեմա են քննարկում։ Երկրորդ փուլը սա է, որ սկսում են բան, ձեռ առնել։ Իրաց համար կարևոր է, որ այս թեման շոշափվի։ Սկսում են ձեռ առնել, բանի ծիծաղի առարկա սարքել եւ այլ։ Երրորդ փուլը գիտեք որն է։ Երրորդ փուլը, որ սրա մեջ ինչ որ մի դրական բան են մտցնում։ Ինչ որ մի դե հա էլի բան է, հիմա մարդա տենց է եւ այլ։ Եվ չորրորդ փուլը արդեն սկսվում է քննարկել, լավա թե վատա։ 5-րդ փուլը վերջնական փուլն է, որ սրան տալիս են օրինական ուժ։ Ու սա տևում է տարիներ, մարդիկ չեն զսպում։ Առաջ մենք որ Հայաստանում լսում ենք, որ Եվրոպայում սենց բան կա, աբսուրդի են վերջի բաններ, բայց հիմա սովորական բան է դառած։ Երևանում հիմա առաջ որ այդպես երևույթ է տենում, տղեկը ջարդում է սրանց։ Հիմա չեն ջարդում։ Հասկանում եք, ձևավորվել է ճաշակ արդեն։ Եվ սրա վտանգը նա է, որ դու անընդհատ որ սա տենում ես, սա դառնում է օրինաչափություն։ Հասկանում եք, որ ինֆորմացիան ինչքան վտանգավոր է։ Գիտեք, մի անգամ Ֆրանսիայում էինք ընկերոջս հետ։ Այնպես եղավ, որ մեքենայով Բելգիայից Ֆրանսիա էինք գնում։ Փարիզ։ Ու այդ օրը բանի օրն էր, Հելոուինի օրն էր, որ այդտեղ ես պարզապես ապշած եմ մնացել, անկեղծ եմ ասում, ապշած եմ մնացել։ Տարիքով մարդ, մենք դե հայ մարդիկ ինչ է, տարիքով մարդին իրանցից առաքինություն ենք մենք սպասում, իրանցից ծանրակշիռ խորհուրդ ենք սպասում, բայց սրանց մոտ դու նայում ես տարիքով մարդ կրասկել է իրան ներկել է չգիտես ինչ գույներով, ես իմ սատանայա սարքել իրան, ինչ կա սարքել ու որտեղ գնում ես այսպիսի երևույթ է։ Եկեղեցու այդ բաների վրա այդ դիվական ես մինչեր կախած, մարդիկ իրան սարքել են չարկելու ման են գալիս բաներով, փողոցներով։ Ու ընկերս երկար ճանապարհ որ քշեց, ասեց խաչ արդեն չեմ կարող քշել, մի կես ժամ աչքներս կպցնեք, ասի օքեյ։ Մի կես ժամ միտեղ կանգնացրեց, մի կես ժամ աչքերներս փակեցին, մենք էլ տենում եմ 4 թե 5 հատ սենց կարճ բան բոյով, իրանցից կա բան կախված այդ կանսերվայի այդ բաները կա, այդ ժնգրտիչները սենց հետևներից ժնգր գալիս են, ես էլ մեքենայի մեջ քնած եմ, ու մտածում եմ, ասում եմ, թող ռադները քաշեն էթան, գործ չունեմ սրանց հետ էլի, ու սենց աչքերս փակած յանիմ սուտք ունեմ, մեկ էլ սրանցից մեկ եկավ, ուսեց պարտադիր ինձի կոնտակտի մեջ մտնի, հետս մեկ էլ մատով սենց կողս բան արեց, խոթեց, ու ոնց որ տոք խպեր ինձ, ու սենց այդ պահին արթնացա քնից, երազ եմ տեսնում, այդ պահին արթնացա, ու սկսեցի աղոտել, տեր ինչու՞մն է խնդիրը,
Սրբության մեջ սատանային ոչ դուռ են բացել ոչ մի բան կատարել։ Դե ես այս բաներ որ լնում եմ, սկսում ես քննել քեզ, չէ՞։ Ինչու՞մն է խնդիրը։ Այս երազը որտեղից էր եւ ինչ էր ուզում։ Եթե չարից է դուռը որտեղից է բացվել, եթե Տերն էր ինչ էր ուզում Տեր ասել, չէ՞։ Եվ սկսեցի աղոթել ու մտածել ու հասկացա մի բան։ Գիտես, տարածաշրջանը, տարածքը հանձնված է դևերի։ Իրանք էլ ֆրֆռում են այդտեղ։ Իրանք էլ ֆրֆռում են։ Ճիշտ է, ես իհարկե հրամայեցի, երազից մեջ դեռ հրամայեցի, Հիսուսի անունով հրամայում խորտակվեք ստեղից, թողեցին Կորան։ Բայց որ արթնացա, ես մի բան Սուրբ Հոգին հասկացրեց, որ այս ամբողջ տարածքը տվել է դևերին։ Ամբողջ տարածքը փառաբանում է մահը, դևերին։ Ու սկսել են, ախր հասկանում եք, չունենք մի այդպիսի տոն, որ Սուրբի շոր հագնենք, կատարյալ հագնենք, փոխարենը երբ որ մենք բանը Merry Christmas անգլերեն ոնց որ շնորհավոր Սուրբ Ծնունդ ենք ասում ենք, տոնում ենք, արդեն Happy Holiday են ասում, չեն ուզում թողեն, արդեն օրենքից հանել են իրավունք չունես դու բան Merry Christmas ասես։ Արդեն պետք է ասես Happy Holiday, ուրախ տոներ։ Հասկանում եք փոխարենը ինչքան մահը սփռում են, մահը փառաբանում են, ամեն։ Եվ այս խոսքի վրա ես որ կարդացի մի քանի օր առաջ էի կարդացել, դեպքից մի քանի օր առաջ էի կարդացել Եսայա 8-րդ գլխից մի հատ հետաքրքիր խոսք։ Եսայա 8:6-ից որ ասում է, որովհետև այս ժողովուրդը արհամարում է Սելովի հանդարտ հոսող ջուրը եւ զվարճանում է Ռասինով եւ Ռոմելայի որդիովը։ Ուրեմն նրա համար Տերը նրանց վրա կհանե գետի զորավոր եւ առատ ջուրերը, այսինքն Ասորեստանի թագավորին եւ նրա բոլոր զորությունը։ Եվ նա վեր կբարձրանա եւ իր բոլոր հատակներից է եւ կանցնե եւ իր բոլոր եզերքներից է։ Եվ կհորդե Հուդայի մեջ, կողողե կանցնե եւ մինչեւ պարանոցը կհասնե եւ նրա թևերի տարածությունը լցնելու է քո երկրի լայնությունով, ով Էմանուել։ Ասում է դու չես ուզում Հորդանանով ուրախանաս Հորդանանի ջրով, ուզում ես Ասորեստանի չգիտեմ ես ջրով, շատ լավ ես անում, դու ես որոշողը։ Հեսա կգա անենց այդ Ասորեստանի գետը անենց կլեցնի Հուդայի մեջ, որ մինչև պարանոցը կծածկի քեզ։ Այդպես ես ուզում այդպես կլինի։ Ու բացատրում ասում, այսինքն Ասորեստան։ Հասկանում ես։ Ասում են մահը շատացել է, ցավերը, հիվանդությունները շատացել են, էս նա։ Դու մահն ես փառաբանում, դու հիվանդություն ես փառաբանում, ինքն էլ շատացել է։ Էդ ես ուզում, էդ է լինում։ Ամեն։ Դե տեսեք ինֆորմացիան ինչքան կարևոր, մենք տեղ ենք տալիս այդ ամեն ինչին։ Եվ ի վերջո մարդու ուղեղն է բանը, մարդու միտքն է այդ ինֆորմացիայի ամբողջ դաշտը, այդ ամբողջ կռիվը այստեղ է։ Երեք ես չէի սիրում այդ նեղ շալվարները, այսօր սիրում եմ, այդ ո՞նց եղավ։ Ինֆորմացիան այստեղ է։ Գիտեք, եւ չարը եւ մեր Տերը կարողանում է մեր կյանքի մեջ գործել ըստ այդ ինֆորմացիայի։ Այդ ոնց է, որ մենք հանգիստ մեր տան մեջ sense հավեսով քայլում գնում ենք, գալիս ենք Գիշեր, ցերեկ։ Մենք էլ մի օր լինում է, որ ասենց գնում ենք գիշերը մեր տան մեջ, որ սա մեր կյանքը 20 տարի այդ սենյակով գնացել անցել ենք, մենք էլ մի հատ կտոց ու սենց վախենալով նայում ենք։ Ինչի համար, որովհետև քիչ առաջ հեռուստացույցով սարսափ ֆիլմ էր գնում։ Մենակ ինձ ծանոթ ես երևի, թե երևի։ Սա կյանքդ 20 տարի այդ սենյակով գնացել ես, անցել ես, մտքովդ չի անցել, որ մեզ մի հատ կտոց ես, ինչ կտոց է։ Մի հատ կտոց եւ անենց ես սարսափում, ասում ես, ես ինչ էր։ Ու մի հատ վախ ստեղ, էդի որտեղից եկա։ Էդի որտեղից էր։ Ով կբացատրի։ Այստեղից։ Ամեն։ Դուք պատկերացնում եք ինֆորմացիան ինչքան ուժեղ ազդեցություն կարող ունենա մեր կյանքի մեջ։ Եվ կամ էլ
Կամ էլ թեկուս նույն օրինակ Աստծո առաքյալներից Աստծո հզոր գեներալներից մեկը ասում է մեկ էլ գիշերը քնած երևի լսել եք այդ պատմությունը կրավատ դերը վերսը տանում է արտանում ասում հա դեր դու ես հլա կորի հավայ փախար ստեղից Mən թողում եմ փախում ասեմ չէ սպասի ասում հետ տարի կառավատը Հասկանում ես իսկ օրինակ մեզանից ինչ որ մեկի հետ դա կատարվեր ինչ ոնց կվերաբերվեինք Նեղաճակ կարող է լինենք չէ բայց հասկանում ես նեղաճակ կարա լինել մարդ եթե ինքը չէր ճանաչում իր իշխանությունը ինֆորմացիա չուներ որ ինքը իշխանություն ունի դրանց վրա Բայց երբ որ մարդ գիտի, որ ինքը իշխանություն ունի դրանց վրա, արդեն ճիշտ ձևով է վարվում։ Գիտես, ես նոր էի դարձել եկել շատ տարիներ առաջ էր, լույս չկար գյուղում։ Երիտասարդ տղա էի, առաջի սերը մեր սրտի մեջ սենց բոցավարվում էր, գիշերը հավաքվում էինք աղոթքների, բաների, ու շատ ուշ արդեն 2-3-ին հետ էինք գալիս տուն, մի օր հիշում եմ, որ Տուն հետ էի գալիս, այնքան մութ էր, որ այդ փողոցը չէի կարողանում նշմարել, թե որտեղից է թեքվում այդ փողոցը։ Այդ աստիճանի մութ էր։ Մի կերպ թեքվեցի փողոցը, մեկ էլ հանրաճանաչ միտքը եկավ։ Հեսա հետևից կբռնի։ Հանրաճանաչ միտքը, չէ՞ սա։ Սենց քայլում եմ ու վախենում եմ, ես հետևից մեկ էլ մի հատ ինֆորմացիա հիշեցի։ Ամենակարող Աստծո հոգին այստեղ է, իսկ ես վախեցած կատվի նման, մգան նման փախնում եմ, հա։ Այս մտքի վրա ինձ բռնացրեցի կանգ առա։ Բռնացի հետևս ասի դեր ուր ես։ Կապում եմ քեզ Հիսուսի անունով հենց հիմա ու հրամայում եմ անդուր գլորվես։ Ես արգելում եմ քեզ, ուրեմն Աստծո հոգին իմ մեջ, ես ինչ-որ բանից վախենամ, հա, այս ինվորմացիան, հասկանում եմ, անցել է մոտավորապես 30 տարի, մի անգամ այդ միտքը ինձ չի եկել, այդ հանրահայտ միտքը դարձավ ոչինչ, ամեն ինչի համար, որովհետև Աստծո խոսքը մեր ինվորմացիան է, որովհետև Աստծո խոսքը, երբ որ գալիս աստեղ, մեզի մաքրում է, ամեն, Ինչքան կարևոր է, ես կուզեմ մի քանի սուրբ գրային համարներ կարդալ մեզ համար, որովհետև սա շատ կարևոր է, որ այս համարներով մենք ապրենք, այս համարները մեր կյանքի հիմքը լինի, ամեն, որովհետև տեսեք, մարմնի առողջությունը ընդհանրապես սկսվում է ուղեղից։ Ուղեղը շատ կարևոր դերակատարում ունի, ինչին ենք տրամադրում մեր ուղեղը։ Մենք փողոցով անցնելիս կամ հեռուստացույց նայելիս կամ ինտերնետով թերթելիս շատ ինֆորմացիա կարանք տենանք, բայց խնդիրը սա է, կթերթենք կանցնենք, թե հոպ, այս ինֆորմացիան հլա հետ վերենք տնանք այս ինչ էր։ Ու այս ամեն կռիվը ստեղ է գնում, ստեղից է գնում, ամեն։ Գիտեք, գիտնականները նկարել են մարդու ուղեղը, երբ որ մարդ ուրախ է։ Երբ որ ուրախ է նկարել են իրանց ուղեղի այդ տոկերը, երբ որ դժբախտ է ու տխուր է, այդ պահին են նկարել մարդու ուղեղը։ Գիտես, երբ որ դժբախտ ու տխուր է, նման է ծառի, որ վառվում է ծառը։ Երբ որ վառվում է, չորանում է, ինչ է դառնում, չէ՞, այսպես մոխիր։ Այ բանը, այդ էմոցիայի ժամանակ նկարը այդպիսին է։ Իսկ երբ որ ուրախ է, նման է ասենց կանաչ գեղեցիկ ծառի։ Հասկանում եք, որ ստեղից է սկսում և պատկերացրեք ստեղից, երբ որ ինչ-որ բան հավանություն ես տալիս, որտեղ է շարունակությունը, հուշեք ինձ, մեկ էլ հոպ սկսում է սիրտդ խփել, ինչ-որ մեկին տենում ես, ատում ես, մեկ էլ հոպ սիրտդ դում սկսեց, չէ, խփել, այսինքն ինչ է, իսկ սիրտն էլ որ խփեց, հասկանում եք, այդ էմոցիան ստեղից, որ մտավ ստեղ ու սկսեց արտադրել այդ զգացմունքները, այդ զգացմունքները ստեղից արդեն գնում ամբողջ մարմնիդ բջիջները, չէ։ Երբ որ գնաց մարմնիդ բջիջները, նայած ինչ է գնում մարմնիդ ամբողջ բջիջները։
Ասում են նախանձը ոսկորներից սկսում է փտացնել, Սուրբ Գիրքն ասում չէ, հիշում եք։ Մեկ ուրիշ բան, սերը արդեն լրիվ նորոգում է քեզ, բժշկում է քեզ, ներում է, ազատագրում է քեզ, որ ներում ես ինչ որ ներում, ոչ ինչ է, հիմա դրա եղածն ինչ է, ես դրան շատ։ Դա արդեն այդ ներումը ուրիշ զգացմունք հաստեղից տանում մարմնիդ մեջ։ Ու գիտես, շատ գիտնականներ պարզել են, որ չի բժշկում այն մարդը, ով չի ներում, ով դառնացած է եւ բռնված է այդ դառնության մեջ, նա չի բժշկվում։ Բայց այն մարդիկ, ովքեր որ ներում են, ազատում են, արձակում են իրանցից, անցյալը թեկուզ, այդ նեղացկոտությունները, այդ իրանց նեղել, ովքեր որ արձակում են, չէ՞, այն իրանք շուտ բժշկվում են։ Ամեն։ Մի քանի սուրբ գրային բաներ կարդամ եւ եկեք նորից վերջացնենք մեր խոսքը եւ երևի մի քանի երկով նորից կծառայենք Տիրոջը փառաբանությունով։ Եփեսացիս 4-րդ գլուխ 22-րդ խոսքից, որ ձեզանից դուրս անեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեության ցանկությունով ապականված է։ Ո՞նց անենք։ Ձեր մտքի հոգովը նորոգվեցեք եւ նոր մարդուն հագեք, որ Աստծո պատկերին պես ստեղծված է, ճշմարտության արդարություններով եւ սրբվելով։ Ո՞նց։ Մեր մտքի նորոգությունով։ Շատ կարևոր է, որ մենք նորոգված միտք ունենանք։ Մեր միտքը, եթե նորոգված չեղավ, մենք հնի մեջ աններողամտություն եւ այլ, այսպիսի բաներ։ Եփեսացիս 5-րդ խոսքը, 5-րդ գլխի 19-րդ խոսքը, խոսելով ձեր մեջ սաղմոսներով եւ օրհնություններով եւ հոգեվոր երգերով երգեցեք եւ սաղմոսեցեք ձեր սրտերում Տիրոջը ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք Աստվածանից եւ Հորից եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Ամեն։ Ամեն։ Հասկանում եք, ամեն ժամանակ սաղմոսով, հոգեվոր օրհնություններով, երգերով, պաշտելով, գոհությունով Տիրոջը, ամեն սա է բարին, սա է հաճելի, սա է կատարյալը մարդ արարածի համար։ Ամեն։ Հռոմեացիս 8:38-ը եւ ինչ որ տեսա իմ հոր մոտ խոսում եմ եւ դուք ինչ որ ձեր հորիցը տեսաք անում եք։ Հասկանում ես, մարդը ինչ է, ով է մարդը, նա է, ինչը որ ինքը տեսել է, սովորել է, երել անում է։ Հիմա այդ մարդը տեսել է կռիվ, խալմախալ, նախանց, չարություն, ինքը չի կարա բարի լինի, ինքը ուզի թե չուզի դա է անելու, բայց այն մարդը որ տեսել է ներում, սիրում, խաղաղություն, ուրախություն, օգնության ձեռք, ինքը բնականաբար դա պետք է անի։ Ամեն։ Ի վերջո ուսում եմ քաջալերել, որ մենք մեզի փակենք սխալ ինֆորմացիայի դեմ։ Մենք մեզի փակենք սատանայի դժոխքից եկած ինֆորմացիայի դեմ։ Ես չեմ ասում լրիվ բան էշի արկանջի մեջ քնած լինենք, սրա մասին չէ խոսքը, բայց ինֆորմացիա կա, որ մեզի տանում է դեպի վախ, ինֆորմացիա կա, որ մեզի տանում է անհույսություն։ Գիտես, շատ բացասական իրավիճակներ են լինում մեր կյանքի մեջ, շատ բացասական էմոցիաներ ենք մենք ունենում, շատ հաճախ, եւ ես ես վերջերս հայտնագործել եմ մի բան, այդ բոլոր բացասական բաներից մեզ կարա փրկի մեկ բան, Աստվածաշունչ կարդալ։ Մի 2, 3, 4, 5 գլուխ կարդում ես, լրիվ վերացնվում ես, լրիվ վերափոխվում ես, լրիվ այդ էմոցիաներդ փոխվում է, լրիվ այդ վախերդ գնում է, անհանգստություններդ գնում են։ Ես մի ճանապարհ եմ տեսել, այդ բոլոր ինֆորմացիային ոչնչացնում է պարզապես Եվ դրա համար փակենք մեր միտքը աշխարհի ինֆորմացիայի համար եւ լցնենք Աստծո խոսքը մեր կյանքի մեջ առատորեն, ամեն։ Եկեք կանգնենք աղոթքի եւ պարզապես խնդրենք Տիրոջը, որ մեզ իմաստություն տա, որպեսզի այդ խոսքը, որով ինքը ստեղծեց երկինքն ու երկիրը, այդ խոսքը մեր կյանքի մեջ լինի, մեր սրտի մեջ լինի, գիշեր-ցերեկ մեր շուրթերին լինի, ամեն։ Մեր երկր պագում ենք քեզ, մեր Աստված պաշտում ենք քեզ, բարձրացնում ենք քո թանկագին անունը, ամեն անունից վեր բարձրացնում ենք քեզ, Տեր, օրհնում ենք քեզ, դու արժանի Աստված ես,
շնորհք արա մեզ, որպեսզի այս աշխարհի ինֆորմացիան մեռնի մեր մեջ եւ քո երկնքից ինֆորմացիան գա Աստվածին։ Երկրպագում ենք քեզ, օրհնում ենք քեզ, Տեր։ Օրհնիր այս քո ժողովուրդը ձեռքերիդ մեջ են բերում, Տեր։ Օրհնիր իմաստություն տուր մեզ բոլորիս, որպեսզի մենք քո ներկայության մեջ ապրենք, շնչենք, քայլենք եւ քո խոսքը մեզ լույս լինի։ Քո խոսքը լինի մեզ փարոս Աստված մեր, քո խոսքը լինի մեր ուժն ու զորությունը, Տեր, որով մենք հաղթում ենք, Տեր, այն խոսքը, որով դու ստեղծեցիր երկինքն ու երկիրը, ասեցիր թող լինի եւ եղան Աստված մեր, եւ մենք խնդրում ենք, Տեր, թող մեր էությունը լեցված լինի քո ներկայությամբ, քո խոսքով, քո լույսով, քո ճշմարտությամբ, եւ այդ ամեն ինչի մեջ դու փառավորվի, սքանչելի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Հալելույա, հալելույա, և վերջում մի բան ուզում եմ պարտադիր ասեմ ձեզ, գիտես, այդ դժողքից եկած ինվորմացիան որ կա, այդ դժողքը ունի իրա ագենտները, դժողքը ունի իրա ծառայողները, մինիստրները, որոնց միջոցով այդ ինվորմացիան բերում լսնում է աղ, սարքում է այս երկրակունդը աղ, գիտես, ես ու դու ունենք մի հատ կոչում, մի հատ ինչ խոսք ասեմ, որ ճիշտ լինի, մի հատ կոչում, ավելի շուտ, հենց կոչում, մի հատ նշանակություն ունի մեր կյանքը, որ մենք Աստծո լույսը պետք է կրենք եւ լսենք այս աշխարհի մեջ, որովհետեւ Սուրբ Գիրքը ասում է դուք եք այս աշխարհի աղը եւ լույսը, ամեն։ Մենք վրա կա պարտականություն երկինքը բերելու այս երկրի վրա, ամեն, եւ ի տարբերություն որոշների մենք ունենք երկնքից իշխանություն։ Ամենակարող Աստծուց մենք ունենք իշխանություն, ամեն։ Հալելույա։ Ամեն։ Մի հատ երկով, հա, եթե չեք օգնել։ Հալելույա։ Մենք կգնանք աշխարհից, չունենք ոչինչ, բացի փառքերից, Հիսուս դարձավ իմ փրկագին Սուրբ Արյունը, որ կուչեր թանկը դժոխի Սուրբ Արյունը, որ կուչեր թանկը դժոխի, Հիսուս ուրեմ, Հիսուս ուրեմ, Հիսուս ուրեմ, երկակում, Հիսուս ուրեմ, Հիսուս ուրեմ, Հիսուս ուրեմ, իմ սերդում, Մարսենալու, ոչինչ չունենք աշխարհում, ոչ գացում ենք, ոչ գոհարներ անհատնում, բարձանքը մեր, Հիսուսն է Աստծո որդի, որ մեզ տվեց, ուղեգիր է երկնայի, որ մեզ տվեց, ուղեգիր է երկնայի, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, իմ սերդում,
Հիսուս ունենք, ուրիշ ունենք աշխարհում Հիսուս ունենք, ուրիշ ունենք աշխարհում Հիսուս ունենք, Հիսուս ունենք, Հիսուս ունենք երկնքում Հիսուս ունենք, Հիսուս ունենք, Հիսուս ունենք իմ սերում Մենք Հիսուս ունենք, որ ամեն ինֆորմացիա ոչնչացնում է, ամեն թույլ ոչնչացնում է մեր կյանքից, ամեն եւ իր խոսքը, որ կենարարա կյանք է տալիս, տեսնում է մեր մեջ, ամեն, հալելույա, բարձր ասենք, Հիսուսում